Հայաստանը լիովին հրաժարվում է մահապատժից։ Մահապատիժը բոլոր դեպքերում վերացնելու մասին արձանագրությունը մինչև հիմա Եվրոպայի խորհրդի անդամ 46 պետություններից չեն վավերացրել միայն Հայաստանն ու Ադրբեջանը։ ԿՊԱ-ական Վլադիմիր Վարդանյանն ասաց, որ թեման պարբերաբար բարձրացնում է Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովը։ Միակ մտահոգությունը, որ կարող է առաջանալ այս փաստաթղթի վավերացման, այն է, որ մենք չդառնանք վերջին պետությունը Եվրոպայի խորհրդում, որը կվավերացնի այս փաստաթուղթը։ Այո, ես ունեմ մտահոգություն, մենք պետք է որ առաջ լինենք, որովհետև մենք չենք ուզում որևիցե պարագայում լինել մի ցուցակի մեջ, որտեղ կա Ադրբեջանը։ Ներքին գործերի նախարարությունն առաջարկում է ներդնել համարանիշների նոր տեսակ, առանձնահատուկ պահանջարկ ունեցող կամ ժողովրդին ավելի հայտնի գոլդ համարանիշներ, որի վաճառքը կիրականացվի բացառապես էլեկտրոնային աճուրդի միջոցով։ Ներքին գործերի նախարարը իր հերթին կսահմանի այս աճուրդային մեկնարկային գները ըստ չափորոշիչների, բնականաբար, ինչպես նաև էլեկտրոնային աճուրդի կանոնակարգը։ Աճուրդին մասնակցել ցանկացող անձը կայքում ստեղծված համակարգում պետք է ունենա մասնակցի անձնական էջ։ Աճուրդին մասնակցելու համար սահմանված ժամկետում պետք է փոխանցի լոտի մեկնարկային գնի 5% չափով նախավճար։ ԿՊԱ-ական Արսեն Թորոսյանի համոզմամբ գոլդ համարանիշի համար մարդիկ վճարում են, որ առավելություն ստանան հասարակության մյուս անդամների նկատմամբ։ Օրինակ այսօրվա գործող 8 միլիոն դրամ անոց ավտոհամապետ համարանիշը, եթե վաղը այդ նույն մարդը ուզենա գնել, օրինակ, չգիտեմ, 50 միլիոն դրամ պետ համարանիշ գնելու համար, ենթադրվում է, որ դա նաև պետք է անդրադառնա իր վարքագծի վրա։ Այս անհավասարության միջոց չդառնա նոր տեսակի համարանիշներ ձեռք բերել։ Անկախ նրանից հաշվառման համարանիշը ինչ կատեգորիայի համարանիշ է, սրանից չի բխում որևէ վարչարարության մեջ առավելություն մեր վարորդների համար, հետևապես անկախ նրանից կունենա համարանիշը 00-ով սկսվող կամ կրկնվող տարրեր կամ թվեր, թե չի ունենա այդպիսին, մեր մոտեցումը հստակ է եւ միասնական է։ Կառավարությունը խստացնում է երկակի նշանակության արտադրանքի արտահանման նկատմամբ հսկողությունը։ Վերջին ամիսներին հայկական մի քանի ընկերություն հայտնվել է Միացյալ Նահանգների պատժամիջոցների ցուցակում, քանի որ կասկածվում են Ռուսաստան արգելված ապրանքներ արտահանելու համար։ Արդյոք վերջի ժամանակներս երկակի արտանման, այնեղություն երկակի նշանակության ապրանքների վերա արտանման հետ կապված Հայաստանի Հանրապետությունը որոշակի խնդիրներ ունեցել է, ուզեմ հասկանամ օրենքը ընդունելու հրատապությունը կամ ոչ թե հրատապություն, այլ նպատակ։ Իրավիճակը կարող է շատ արագ փոխվի։ Օրենքի փոփոխությամբ գործադիրը լաբորատոր փորձակնություն անցկացնելու գործառույթ է ստանում նաև Հայաստանի տարածքով տարածիկ այն ապրանքների նկատմամբ, որոնք կարող են կիրառվել ռազմական նպատակով։